Բարև ձեզ։ Ուրեմն JavaScript 16 վիդեոյի մեջ մենք սկսեցինք գրել TikTok-ով խաղը։ Եկեք դա շարունակենք եւ ավելացնենք այն օրենքները, որոնք որ կորոշեն թե ով է հաղթել, այսինքն X-ն է հաղթել, թե Նորիկն է հաղթել, թե հավասար է, հա, ոչ ոք չի հաղթել։ Ուրեմն նախ եւ առաջ եկեք պարզացնենք այս կոդը, ինչքան կարող ենք։ Ուրեմն նախ եւ առաջ այս ամենը, այս գործողությունը, որը վերածվում է բորտից տեքստ։ Եկեք այս գործողությունը փակենք, գցենք մի հատ ֆունկցիայի մեջ, որ այլևս իր մասին չմտածենք։ Այսինքն սա մենք կարող ենք ուրեմն նայեք ստեղ։ Ստեղծենք մի հատ ֆունկցիա, stringify board, որը կհղի մի հատ ֆունկցիային, որը վերցնում է board տախտակը եւ իրենից տեքստ է ստանում եւ վերադառնում։ Այսինքն այս նույն լոգիկան, որը ստեղ է, ես փաթեթավորում եմ ֆունկցիայի մեջ եւ արդեն կարող ենք ֆունկցիայի մասին մոռանալ։ Այսինքն այս անցանել ու այդ ֆունկցիայի մասին լրիվ մոռանալ, ընդամենը իրեն օգտագործել։ Ոնց է աշխատում, ինչ է անում, ապա կարևոր չի։ Ընդամենը մենք գիտենք, որ եթե մենք կանչենք stringify board, այսինքն այն ֆունկցիան, որ մենք ստեղծել ենք, եւ իրան pass տանք տախտակը board, մենք գիտենք, որ ուրեմն ինքը կաշխատի։ Ուղղակի պետք է հաստատել, որ սա եւ սա նույն բանն են, նույնն են։ Այդքան բան։ Okay, so, ուրեմն այդ լոգիկան մենք փակեցինք, գցեցինք ֆունկցիայի մեջ, արդեն իր մասին կարող ենք մոռանալ։ Հիմա կենտրոնանում ենք այս լոգիկայի վրա։ Ուրեմն okay, մենք ունենք ինչ-որ ֆունկցիա, որը բորտից ստանում է text եւ գցում ենք ստեղ։ Հետո ստանում ենք ուրեմն row եւ column-ը, հա, սյունի եւ տողի եւ սյունի արժեքները user-ից, եւ նախ եւ առաջ ստուգում ենք, թե կարելի է, ասենք, այն տեղը, որտեղ որ ուզում են դնել այդ քարը, դադարք է թե չէ։ Եթե դադարք չէ, մենք իհարկե ցույց ենք տալիս, որ չէ, չի կարելի, դուք պարտվեցիք։ Okay. Հետո ուրեմն այդ քարը դնում ենք այդ տեղում։ Հիմա մենք պետք է ստուգել միջև հաջորդ քայլը, թե կարող է խաղը ավարտվել է, միգուցե հաղթել ենք արդեն։ Okay, ինչպես կարող ենք դա անենք։ Դե կարող ենք ուրեմն մի քանի հատ if-երով դա անենք։ Կարող ենք ասենք եթե։ Եթե, ուրեմն ինչպես կարելի է հաղթել։ Դե եթե օրինակ այս բորտին նայենք, չէ՞, եթե օրինակ աճ գնալով, ասենք լինի xxx, հա, իրար կողք, ապա հաղթել ենք, որը նշանակում է, եթե մենք board 0-ն լինի player եւ board կնայեք 0-0-ն, հա, այսինքն այս սա, եթե լինի հիմիկվա խաղացողը եւ սա լինի հիմիկվա խաղացողը եւ սա լինի հիմիկվա խաղացողը, այսինքն եւ board ուրեմն 0 մեկը լինի player եւ board 0 2 լինի player, ապա այդ ժամանակ ուրեմն մենք կարող ենք alert անենք player won the game. Եվ break ենք անում։ Եկեք ուղղակի այս վարիանտը ստուգենք։ Ուրեմն եկեք աշխատացնենք մեր խաղը։ Ահա, եկեք ուրեմն հիմիկվա խաղացողը թող դնի ստեղ եւ ստեղ։ Ուրեմն եկեք դնենք 0 եւ 0։ Ահա, դրեցինք։ Հիմա հակառակորդը թող դնի լրիվ ուրիշ տեղ, ասենք թե 2 0։ Ահա, հիմա դնելու ենք ստեղ իր կողքը, հա, այսինքն 0 1, ահա, հիմա էլի նոլիկը եկեք դնենք լրիվ ուրիշ տեղ, ասենք թե 2 1, իսկ հիմա եկեք դնենք ստեղ եւ ստուգենք, այս լոգիկան կբռնացնի դա եւ մենք կհաղթենք, ուրեմն այդտեղ 0 2, ահա, x-ը հաղթեց եւ խաղը ավարտվեց, ուրա, այսինքն այդ առաջի տողի, հա, հաղթանակը մենք այս լոգիկայով որոշեցինք։ Հիմա մենք նույն ձևի կարող ենք այդ նույնը անել հաջորդ տողի համար։ Հաջորդ տողի համար, իսկ հաջորդ տողը նշանակում է 1։ Հաջորդ տողը։ Ահա, եւ իհարկե վերջին տողը, երրորդ տողը։ Այսինքն 2 2 եւ 2։ Ահա, խնդրեմ, այսինքն այս այդ տողային 3 վարիանտներ, թե սա հաղթեցինք, թե սա հաղթեցինք, թե սա հաղթեցինք, այսքանով մենք լուծեցինք։ Հիմա պետքա սյուները ստուգենք, չէ՞, վերևից ներքև, եթե իրար վրա շարել ենք, ուրեմն ապա հաղթել ենք։ Ուրեմն այս նույն տիպի լոգիկան մեզ 3 հատ էլ է պետք, բայց այս անգամ մեզ պետք է ստուգել, ուրեմն սյուներով հաղթել ենք, թե չէ, վերևից ներքև։ Ուրեմն եկեք առաջին այս հետականությունը, դա կլներ 0 0, որը ստեղ ստուգում ենք, օքեյ, հետո հաջորդը պետքա մի հատ ներքև իջնենք, այսինքն 1 0 եւ մի հատ էլ իջնենք, այսինքն 2 0։ Ահա,
Այսինքն սա լոգիկան է ստուգել առաջին սյունը, հիմա երկրորդ սյունը, որը կլինի ես նույն լոգիկան, բայց քան ստես 0, այլ ստուգում ենք, մի ռոպե, 0, հա, 1, մի ռոպե, հա, ճիշտ եմ ասում, 0, 1, 1, 1 եւ 2, 1, ահա, եւ մի հատ էլ ուրեմն այդ տիպի լոգիկա, որը կասի 0, 2, 1, 2 եւ 2, 2, այսինքն այս վերջին սյունը, Եվ իհարկե diagonal-ը պետք ստուգել, չէ, այսինքն պետք է երկու հատել if diagonal-ի հետ համար։ Ահա, գիտեք ինչ, եկեք comment-ներս դե գրենք, որպեսզի մեր լոգիկան ավելի հեշտ հետևենք։ Սա check rows, ստուգի տողերը, check columns, ստուգի սյուները, հա, եւ check diagonal։ Ստուգիր diagonal երկու վարիանտը, չէ, ուրեմն առաջին վարիանտը, ուրեմն ամենա վերևի ձախ կողմից է, չէ, այսինքն 0, 0, հետո մեջ տեղը, դե մեջ տեղը որն է, 1, 1, չէ, դա մեջ տեղն է, իսկ ներքևի աջ կողմինը եղավ 2, 2, չէ, սա կլինի diagonal S կողմ, իսկ հակարակ կողմը, okay, հետ եղավ 0, 2, Հետո էլի մեջտեղը կլինի 1 1, չէ՞, 1 1-ը միշտ մեջտեղին է, հետո կլինի 2 0։ Էլի մի հատ մտածեմ, 0 2 1 1 2 0, ճիշտ է, օքեյ։ Դե եկեք հիմա ստուգենք, տեսնենք մեր խաղը ոնց է աշխատում, ուրեմն աշխատացնում ենք։ Օքեյ, ուրեմն եկեք ոնց հաղթենք, եկեք diagonal sense փորձենք հաղթել, օքեյ։ Ուրեմն 0 0, ահա։ Հիմա նոլիկը թող դնի, չգիտեմ, 0 2-ի մեջ, ասենք թե։ Հիմա մենք կդնենք մեջտեղը, մեջտեղը հիշեք 1 1-ն է, չէ՞։ 1 1։ Ահա, հիմա նոլիկին եկեք դնենք, չգիտեմ, 2 0-ի մեջ, այսինքն այստեղ 2 0։ Ահա, հիմա x-ը եկեք դնենք ստեղ, այդ եղավ 2 2, չէ՞։ 2 2։ Ահա, x-ը հաղթեց։ Նույնը կաշխատի, քանի որ մենք player փոփոխականով ենք աշխատում եւ player փոփոխականը անընդհատ փոխվում է։ Այս նույն ստուգումը կարվի եւ նոլիկի եւ x-ի, այսինքն եթե մենք նորից այս խաղը խաղանք եւ այս ժամանակ եկեք նոլիկը հաղթի, այսինքն x-ի ժամանակ եկեք դնենք, նու ասենք թե 0 0-ում, նոլիկը թող հաղթի, ոնց հաղթենք։ Եկեք այս ներքևի տողը, հա, այսինքն այդ եղավ 2 0, ահա, հետո x-ին մի տեղ դնենք, ասենք 0 1, ահա, հիմա ներքևինը ուրեմն 2, 1, չէ, x-ին եթե ստեղ դնենք, կհաղթենք, նա որ եկեք չհաղթենք, եկեք օրինակ ստեղ դնենք, կամ մեջտեղը, 1, 1, հա, 1, 1, ահա, հիմա նոլիկին եկեք ստեղ դնենք, որպեսի նա հաղթի, այդ եղավ 2, 2, չէ, 2, 2, ահա, խնդրեմ, player O won the game, այսինքն նոլիկը հաղթեց խաղը, Այդքան բան, այսինքն ինչ է ստացվում, մենք ունենք քանի հատ վարիանտ, 3 հատ 3 հատ տող, չէ՞, 3 հատ սյուն, այդտեղ 6, պլյուս 2 դիագոնալը, 7 8, չէ՞, այսինքն 8 հատ if statement պետք է լինի, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, այդքան բան, հիմա իհարկե կարելի է մի քիչ խորը մտածել եւ փորձել ավելի օպտիմալ ձևով էս ամենը գրել, բայց էս ամենապարզն է, հեշտ է կարդացվում, իհարկե կարող ենք շատ էս լոգիկաները փաթաթենք ֆունկցիաների մեջ, որպեսզի ընդհանրապես ստուգենք, այսինքն թե ամեն պտույտի մեջ էս ամենը ստուգենք, մենք էս ամենը կարող ենք գցենք մի հատ ֆունկցիայի մեջ եւ ընդհանրապես ստուգենք սենց բան, նայեք, let did we win, մենք հաղթեցինք, հա, մի հատ ֆունկցիոնա, որին ուրեմն պետք է տալ board եւ player, տախտակը եւ հիմիկվա խաղացողը, եւ նա ըստ այդ ամեն ինչի, այս ամեն ինչ ասած լոգիկան կանի, եթե սա ուրեմն կպնի, ինքը կվերադարձնի return true, ուրեմն եկեք boolean-ը վերադարձնենք true, երբ որ ուրեմն հիմիկվա տրված խաղացողը հաղթում է, return true, return true, return true, return true, pop pop pop, return true, return true, ահա, այսինքն ինչ է ստացվում, որ մենք գալիս ենք ստեղ, բորդը տալիս ենք եւ հիմիկվա խաղացողը, ինքը ստուգում է այդ բորդի վրա այդ խաղացողը, եթե օրինակ շարելը վերևը, ապա այդ ժամանակ այս alert-ը պետք չի անել, ընդհանրապես վերադասնում է, այո, հաղթեցինք,
Եթե երկրորդ տողն է, շարել, այո հաղթեցինք, երրորդը այո հաղթեցինք, հետո սյուները հաղթեցինք, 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 բլա բլա բլա, այս կոդը անդա չկրկնենք, հաղթեցինք, հաղթեցինք, Եթե ցանկացած էսի phase-ը բռնի, ինքը return կանի true։ Հիմա կարևոր մի հատ բան պետք է հասկանաք ֆունկցիայի։ Երբ որ դուք return եք անում, ֆունկցիայի գործողությունը ավարտվում է։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք return true, վերջ, ինքը այս ֆունկցիայից արդեն դուրս է գալիս, չի շարնակում։ Որ ինչ է ստացվում, որ առաջին if-ը, որը լինի true, իր համապատասխան բլոկը կաշխատի, որը return է անում։ Կվերդարձնի այս boolean արժեքը եւ վերջ։ Այլ ոչինչ գործողություն չի անի։ Եթե այս բոլոր if-երը false լինեն, այսինքն return չարվի, ապա այդ ժամանակ մենք return կանենք false, այսինքն չենք հաղթել։ Ուրեմն եկեք did we win-ը կանչենք, օրինակ ստեղից։ Did we win։ Մենք հաղթեցինք, որին տալիս ենք board-ը եւ հիմիկվա player-ը, չէ՞։ Եվ սա գրում ենք, ուրեմն const 1, հա, հաղթեցինք։ Հիմա ստուգում ենք if 1, եթե հաղթեցինք, ապա այդ ժամանակ եկեք մի հատ alert անենք ու ասենք ուրեմն player, հիմիկվա player-ը հաղթեց։ Տեսակ, այսինքն ինչ է ստացվում, որ մենք երբ որ այս ֆունկցիաները կոդը մեր փաթաթում ենք ֆունկցիաների մեջ ու ասենք ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ մեկ ֆունկցիան ճիշտ է աշխատում եւ այդ ֆունկցիայի մասին մոռանում ենք եւ կենտրոնանում ենք մնացած լոգիկայի վրա։ Եվ այդ ժամանակ մեր ֆունկցիան ընդամենը մի այդ սաղ գործողությունը, այդ խուճուճ վերածվում է մի հատ պարզ հրամանի, որը նշանակում է մեր կոդը շատ ավելի հեշտ է հասկանալ։ Այդտենց ֆունկցիաները շատ կարևոր են, որ մեզ հնարավորություն է տալիս մեր լոգիկան փաթաթել մի հատ հրամանների մեջ, գցել միտեղ եւ իրանց մասին մոռանալ։ Վերանայել միայն այն ժամանակ, միայն այն դեպքում, եթե պետք է ինչ-որ մի բան ավելացնել կամ եթե սխալ է աշխատում, բայց եթե ճիշտ է աշխատում, ամեն ինչ օքեյ է, նրա մասին մոռանում ենք ու իրան օգնությունում ենք որպես մի հատ այսպես մոգական հրաման։ Իր անունը գիտենք, գիտենք ինքը ինչ է անում, այդքան հերիք է։ Կոդի մեջ կարող ենք չխորանանք։ Did we win-ը կանչում ենք, գիտենք, որ ինքը ինչ կանի, որ կվերադառնի true, եթե հաղթել ենք, false, եթե չենք հաղթել, կարող ենք կենտրոնանանք այս լոգիկայի վրա։ Եվ եթե իրոք մենք հաղթել ենք, alert ենք անում, որ մենք հաղթել ենք եւ իհարկե loop-ից դուրս ենք գալիս։ Եվ ահա, եկեք աշխատացնենք, տեսնենք խնդիր ունենք։ Ուրեմն եկեք, ուրեմն 0 0, ուրեմն 0, հետո 1 1, հետո 0 1, հետո չգիտեմ 2 2 եւ ուրեմն 0 2։ Ահա, player x1, ինչպես տեսնում եք, նույն ձևի է աշխատում, բայց ելի եմ ասում, քանի որ այս ֆունկցիաները ուրեմն ստեմ վերևն են, մենք կարող ենք իրաց ուսումնասիրենք մի հատ, տեսնենք, որ ամեն ինչ լավ է, ու մոռանանք եւ կենտրոնանանք այս մասի վրա, որը մեր ոնց որ ամենակարևոր լոգիկան է խաղի։ Ապագայում մենք կտեսնենք, թե ինչպես կարելի է այդ ֆունկցիաներին փաթաթել եւ գցել լրիվ ուրիշ ֆայլերի մեջ, որ ոչ որ ընդհանրապես չեք տեսնում, այսինքն ոչ թե վերևն է ձեր ֆայլի, որ պետք է միացած նայեք, ասեք, հա լավ, ես այդքան հետաքրքիր չի, այստեղ պետք է կենտրոնանանք։ Այլ լրիվ ուրիշ ֆայլի մեջ կարող եք գցել եւ մոռանալ իրանց մասին։ Եվ դա ինչով է օգնում, որ քանի որ մենք լիքը կոդ ենք գրում, ամբողջ կոդը մի հատ sense մեծ բլոկի մեջ չի։ Դրա տեղը մենք իրանց փաթաթում ենք ֆունկցիաների մեջ, ուղարկում ենք ուրիշ տեղերը եւ ուղղակի որպես հրաման կանչում ենք։ Եվ այդ գոլը աշխատում է։ Ոնց է աշխատում, ինչ է անում, պետք չի հիշել։ Ուղղակի պետք է վերանալ այն ժամանակ, երբ որ սխալ կա մեջը կամ ինչ որ բան ուզում ենք փոխենք կամ ավելացնենք։ Այս կոդի հղումը, ուրեմն ես կդնեմ վիդեոյի տակ, խնդրում եմ ուսումնասիրեք, նայեք եւ հույսով եմ բարձր։ Հաջողություն ձեզ։ Իսկ հիմա որպես վերջին գործողություն մենք պետք է ուղղակի հասկանանք, եթե ուրեմն ամբողջ տախտակը լցվել է եւ ոչ ոք չի հաղթել, դրանով էլ պետք է ուրեմն մենք մեր խաղը ավարտենք, չէ՞։ Ուրեմն դա ինչ է, դե եկեք ուրեմն այդ լոգիկան ստեղ գրենք, ուրեմն ասենք, եթե if board 0 0 ավասար չէ ուրեմն դադարկ քարին, հա, դադարկությանը, և ուտենց ուրեմն պետք է շարնակել ամբողջ բորդով, չէ՞։ Հիմա ես կարող եմ ստեղ լիքը if-եր շարեմ, բայց մի հատ էլ տարբերակ կա, եկեք այդ լոգիկան փաթաթենք մի հատ function-ի մեջ։ Let is tie հավասար է, թե չէ, հա, function, որը տրվում է board, կամ is tie չէ, is full, սա կվերադառնի true, եթե տախտակը ամբողջովին լցված է ինչ-որ քարերով, կամ false, եթե այնտեղ ինչ-որ դատակ տեղ կա։ Եկեք ուրեմն առաջին հերթին այս բորդի ուրեմն տողերով պատտվենք, հա, ուրեմն ինչպես պատտվենք, թե while loop-ով, let i = 0 while
I is less than board.length. Ուրեմն ստեղ պետք է I equals I plus 1, չէ՞։ Okay. Հիմա սա, եթե մենք հիմա ստեղանենք board I, կտա մեզ ուրեմն առաջին լուպում առաջին զանգվածը, հետո երկրորդ, հետո երրորդ։ Հիմա այդ ամեն զանգվածի մեջ մենք պետք է իր անդամներին ուսումնասիրենք։ Ուրեմն մեզ պետք է մի հատ ներքին, ուրեմն սա կլինի const row, տող։ Ուրեմն պետք է մի հատ էլ while loop ստեղծենք, let i2 equals 0 while i2 is less than row.length. I2 equals I2 plus 1. Aha. Okay. Իսկ հիմա, եթե մենք անենք ուրեմն row I2. Սա մեզ կտա ուրեմն մի տողի մեջի անդամները, հա? Հիմա մեզ պետք է ամեն անդամի համար ստուգել if row 2 հավասար չէ դատարկությանը, ապա մենք գիտենք, որ ուրեմն մի րոպե, եթե դադարկ է ներողություն, եթե դադարկ տեղ գտնվում է, ուրեմն ինքը լի չի, չէ, ինչ-որ դադարկ տեղեր կան, ապա այդ ժամանակ մենք վերադասնենք false. Եթե ես ամբոշ լուպով ինքը անցնի և ոչ մի բան false չվերադասնի, մենք վերադասնենք true. Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ամբոջ բորտով ման ենք գալիս, և ման ենք գալիս որև է տեղ, որը դադարկ է, եթե դադարկ է գտնվում, միանգամից վերադարձում ենք false, այսինքն լիք չի, լիքը չի. Եթե ամբողջ բանով ման ենք գալիս եւ ոչ մի դադակ տեղ չենք գտնում, վերջին վարիանտում վերադարձում ենք true, այսինքն լիքն է. Հիմա եկեք ուրեմն ստեղ if, եթե is full, եթե լիքն է board-ը, ապա այդ ժամանակ ուրեմն մենք alert կանենք the board is full, nobody won. Ուրեմն տախտակը լիքն է, ու ոչ ոք չի հաղթել։ Ու break։ Եկեք սա էլ ուրեմն ստուգենք, ուրեմն աշխատացնում ենք։ Եկեք, okay, հիմա պետք է նենց անենք, որ ոչ ոք չհաղթի։ 0 0 եւ ինչ որ վատ բան եղավ, եկեք ստուգենք ինչ եղավ։ Board is not defined։ Վայ վայ վայ, ինչ որ միտեղ գրել եմ board, եկեք ման գանք board, board։ Ոուպս, սա նկատի ունենք board։ Իհարկե, դա սխալ էր, okay, նորից ենք աշխատացնում, ուրեմն 0, 0, ահա, ուրեմն, չգիտեմ, 1, 1, okay, հետո եկեք 2, 2, հետո 0, 1, հետո, ուրեմն, 2, 1, հետո 2, 0, չէ, հիմա եկեք վերևը դնենք, այսինքն 0, 2, այլ ուր դնենք, որ նիչը լինի, աչ կողմից ուրեմն 1, 2, ահա, և հիմա ուրեմն 1, 0, հիմա պետք է որ ցույցտա, որ լիքն է և ոչ ոք չհաղթեց, the board is full, nobody won, բաբամ, այդքան բան, այսինքն էլի այս լոգիկան, որը ստուգում է տախտակը լիքն է թե չէ, էլի պատետավորում ենք միատ ֆունկցիայի մեջ և մեր ընդհանուր լոգիկայի մեջ, ընդհամենակ անչում ենք is full, որ վերադասում է այո կամ ոչ, true կամ false։ Այս վիդյոն ուրեմն, այս վիդյոյի տակ ես ես կոդի հղումը կդնեմ, խնդրում եմ ուսումնասիրեք debugger-ով և եթե հարց ունենաք ինձ գրեք։ Հույսով եմ բարձր, հաջողություն։